Քարթուրի դասիս լիդեր Ջոն դի Բաղաթուրի աճարաշի թուրքուլի ձալեպիս դարդիորուբազ է սաղուբրովս միսի թրմիտ էրդի դայգիվ էչ գուպի էցավա պրոպարդանդասրում աճարա թուրքետիս տերիտորիա դա ամաստան աճարիս տերիտորիազը Մասի ուրատ չեմ ուղավ, չու ազի իդան, ախալգազտա գոգոնև են, ուսացի խենև են պրոստիտութի իստույս, ես եղ ալիամ ձիմ է դանաշավուլի է, չու են իդա սարտաշուսը կանոնդոբլով իտաց մագրամ, ամաս մոգվա, թե